Մերոնք կետեմ կայքի եթերում մի քիչ հաց լիներ ու մի քիչ գինի հաղորդումն է։ Բարև ձեզ։ Մարդու ճանապարհը սկսվում է տնից, բառի բուն եւ փոխաբերական իմաստներով։ Եթե այն սկիզբ առնի մեկ այլ տեղից կկորցնի բնության հետ իր ներդաշնակությունը։ Ճանապարհն, ինչպես ասացինք, սկսվում է տնից, իսկ դժբախտությունները սկսվում են տունը կորցնելուց։ Այսօր անդրադառնալու ենք Համո Սահյանին, բանաստեղծի, ում հոգին տիեզերքում էր, իսկ ոտքերը հողի վրա, ով երբեք չկորցրեց հողի եւ ավելի լայն իմաստով տանը գտնվելու զգացողությունը։ Ավելի հասկանալի լինելու համար նշեմ, որ բանաստեղծների գերակշիռ մասը հայտնվում են տվայտանքների մեջ տանը չգտնվելու պատճառով։ Մարդկային այս ողբերգության միջով անցնում են բոլոր մարդիկ։ Պարզապես բանաստեղծներն ավելի զգայուն են եւ հետեւաբար առավել ցայտուն են զգում տան բացակայությունը կամ հեռավորությունը։ Այստեղ է թաքնված նաև բանաստեղծության բուժիչ հատկությունը եւ բարերար ազդեցությունն ընթերցողի վրա։ Բանաստեղծին եւ բանաստեղծությանն առնչվելիս ընթերցողը հայտնվում կամ մոտենում է տանը։ Իսկ Սահյանն այն բանաստեղծն էր, ով գոնե իր ստեղծագործությունների մեջ երբեք չկորցրեց այդ մոգական կապը տան հետ եւ հենց այդ պատճառով էլ կարողացավ ներդաշնակվել կյանքի մյուս երևույթներին։ Մեր հաղորդումը եկեք սկսենք մի բանաստեղծությամբ, որը խորհրդանշում է տունը։ Այստեղ ամեն ինչ ապուպապոտ է, հորոտ մորոտ է, մանկությունոտ, խեղճության հոտ է, խենթության հոտ է, պարզության հոտ է, մաքրության հոտ։ Հողն իմաստուն այր, ես մի բուր հող եմ, թող նեկտար բխի իմ ընդերքից։ Առուն բանաստեղծ ես ընթերցող եմ, ես չեմ հագենում նրա երգից։ Ես ծառի պես եմ, ծիծառի պես եմ, մամուրի պես եմ, աղբյուրի պես, ինչ որ տեսնում եք, բոլորը ես եմ։ Ես ամեն ինչ եմ, ամեն ինչ ես։ Ոխը կապաչ շուն, խիղճը ճամփորդ է։ Ընկնելը մեղք է, հոգնելը ամոթ։ Այստեղ ամեն ինչ ապուպապոտ է, հորոտ մորոտ է, մանկությունոտ։ Երբ ճանապարհից չես շեղվում, տունը բնականորեն դառնում է հայրենիք եւ դու բացատրությունների կարիք չունես։ Քո ուժն անհատնում է, քո հայրենիքն ամեն քարի մեջ է եւ դու ի վերջո բացակա չես։ Ահա այս իմաստով է, որ Սահյանն այն միակ հայ բանաստեղծն է, ով շարունակում է թումանյանական գիծը։ Հիշում եք հայտնի քառյակը, երբ Թումանյանն ասում էր. բայց ով կտա այն վայելքը, ինքս ինձ էլ չզգայի, ու հալվեի, ծավալվեի, ամենքի հետ լինեի։ Թումանյանի պես Սահյանը եւս կարողանում էր լինել ամենքի հետ ու ամենքի մեջ։ Չսխալվենք եւ թյուրիմացաբար այս երբեմն չընկալենք իբրև կարճ ժամանակահատված, քանզի այստեղ չափման միավորը ժամանակը չէ։ Սահյանը կարողանում էր լինել անհունում, նա հավերժի ճամփորդ էր։ Բայց գտնվելով անսահմանության մեջ, Սահյանը չէր կտրվում հայրենիք դարձած տնից։ Զանգեզուրում կա մի գետ, որ խոսում է ափի հետ, հոսում օրնի բուն։ Գետի ափին այն վճիտ կա անպաճույճ մի խրճիտ, եղջկական մի տուն։ Կտուր ունի նա ծաղկած եւ պատի տակ թեք ընկած մի գերանացու, բակում թփեր կան վարդի, խանում խաթուն մի բարդի ու երեք հացու։ Որքան հեռու եմ գնում եւ ուր որ էլ ոտք դնում, սերով միանանց, իմ հուշերի թևերով հազար ու մի ձևերով փարվում եմ նրանց։ Սրտով մանուկ եմ դառնում, ուրախ կանչերս խառնում բարդու սոսափին կամ նստում եմ մի քարի ու կնդրում ծիծառի թևերի ծափին։ Այն իմ տունն է հեռավոր։ Օտարն անգամ գիտե, որ կապված է հավետ մի խաղ, մի սեր, մի երազ, մի թրթռուն սրտի մաս ամեն քարի հետ։ Երբ հիշում եմ ամեն քար, դառնում է ողջ մի աշխարհ, մի ողջ մանկություն։ Ախ, տեսնես, ինչ է անում, ով որ չունի աշխարհում հայրենական տուն։ Բացատրելով տան խորհուրդն ու անհրաժեշտությունը, իմաստն ու նշանակությունը, փոքր-ինչ
կտրուկ պիտի հավելեմ, որ այսօր գրիչ են վերցրել մարդիկ, ովքեր Հովհաննես Թումանյանին, Համոս Սահյանին, Հրանտ Մաթևոսյանին, Մուշեղ Գաշոյանին, Լևոն Խեչոյանին եւ այլոց համարում են գյուղական երգիչներ եւ ել ավելի կոպիտ բնորոշումներով են հանդես գալիս այս եւ այլ գրողների մասին։ Իհարկե թեման տհաճ է եւ բնավ ծավալվելու ցանկություն չկա, պարզապես եկեք ցավակցենք նման մտածողություն ունեցող ճակերտների մեջ գրողներին եւ հույս հայտնենք, որ նրանք ի վերջո կգտնեն իրենց տունը եւ կզգան հողի ծանրությունը։ Իսկ մինչ նրանք կմոլորվեն նորանոր ցնդաբանությունների հովիտներում, Սահյանը շարունակում է մնալ կատարյալ, շարունակում է վերապրել ու պատկերել բնության կախարդական խաղը։ Արդեն իջնում է Եղիամը Սարին, ցուրտ քամին արդեն քաղաք է մտնում, բայց համարում է մի տերև ծառին։ Արդյոք դրա մեջ նա ինչ է գտնում։ Ինչ է երազում տերևն այդ ոսկի։ Ինչ խորհուրդ ունի սոսափը նրա։ Ինչու է մնում մերկացած ծառի թույլ ու դողդոջուն մատների վրա։ Երևի գիտե, որ կիչնի դողով, մամուր կդառնա, մամրած մի քարի եւ ուզում է, որ թեկուզ մի օրով իրենով աշնան կյանքը երկարի։ Սերո Խանզադյանը Համոս Սահյանին ուղված մի նամակում գրում է. Փարիզ եմ, ֆրանսահայերը դադար չեն տալիս։ Ձանձրանալու ժամանակ չունեմ, բայց սրտումս կարոտ կա։ Նամակն իհարկե շարունակվում է, բայց մենք գլխավոր բառն արդեն կարդացինք՝ կարոտը։ Սերո Խանզադյանին նվիրված մի շատ հայտնի բանաստեղծություն ունի Համոս Սահյանը, որը կարճ ասած կարոտի մասին է։ Ինչու կարճ ասած, քանզի գլխավորապես կարոտի մասին է, բայց բազմաթիվ այլ շերտավորումներ ունի այս բանաստեղծությունը։ Հետաքրքիր է, մենք ծով չունենք, օվկիանոսները մեր երկրի սահմաններին չեն հպվում, բայց մեր կարոտներում կարծես թե ծովեր լինեն, թե օվկիանոսներ։ Երևի նրանից է, որ մեր կարոտը դեռևս Տիգրան Մեծի ժամանակներից է գալիս, կամ էլ ավելի առաջվանից, երբ միայն մենք էինք աշխարհի կարգերը հաստատում։ Եվ ի վերջո գուցե այնքան մասնատվեցինք, որ հենց մեզանից էլ ստեղծեցինք նոր ազգեր, քանզի չենք կարողանում համախմբված լինել։ Սա իհարկե որպես կատակ, իսկ Սահյանի բանաստեղծության մեջ ամեն հայ կարող է իր ծովաչափ կարոտը զգալ։ Օրը մթնեց, ժամն է արդեն իրիկնահացի, տխրությունս կամաց փոխվում է լացի։ Իջնում էին խոհուն, խոնար, դեզերի ուսին, մի կաթնահունց երտակամար, մի ծերատ լուսին։ Մեկը մեկից ամաչելով եւ զուսպ եւ հավաք, նստում էին մերոնք կարգով կրտսեր ու ավակ։ Նստում էին եւ սպասում մինչեւ պապը գար, մինչեւ բակում ծաղիկ եզան զանգը ծլնգար։ Պապը գալիս, սուփրի գլխին նստում էր շուքով, ու լցվում էր տունը դաշտի բույր ու շշուկով։ Ու երբ տատս ձեռքն էր առնում շերեփը իր հին, գթալները բնազդաբար աղմկում էին։ Թանապուրի տաք գոլորշին գերանին առնում եւ սյուն նիվար գլոր ուլունք էր դառնում։ Վայելում էր տաք թանապուր լավաշ ու սամիտ, աշխարհավոր մի գերդաստան, պարզ ու միամիտ։ Հիմա այդ մեծ գերդաստանից ոչ մեկը չկա։ Ես եմ մնում լոկ իբրև հուշ եւ իբրև վկա։ Օրը մթնեց, ժամն է արդեն իրիկնահացի։ Տխրությունս կամաց փոխվում է լացի։ Սահյանն իր բնատուր իմաստությունն առած անընդհատ նոր գագաթներ է բարձրանում եւ զարմանալիորեն չի սայթաքում։ Սիրո մասին նա երկնում է նույնքան կատարյալ, որքան հայրենիքի ու բնության մասին գրելիս։ Սահյանի ընկալումներում սերը նույնպես կատարելության հասնելու միջոց է։ Ոչ թե անձնական կատարելության, այլ սիրած էակին եւս բարձրացնելու ու կատարելագործելու հնարավորություն։ Սերը կամուրջ է երկու մարդուց բաղկացած եւ այդ կամուրջը տանում է դեպի երկինք, դեպի աննյութեղենություն։ Սրանք պարզապես խոսքեր չեն, այս հրաշքն իրական է եւ իրագործելի, բայց որպեսի սերը կայանա,
պետք են երկու հոգի, եւ երկուսն էլ պետք է լինեն մտավոր եւ հոգեվոր նույն բարձրության վրա, որպեսզի սերը չկործանվի եւ չտգեղանա կենցաղի ջիրաններում։ Այս բանաստեղծությամբ Սահյանը ցույց է տալիս իրական սիրո ճանապարհը եւ իր ամեն բառով կարծես նկարի դեպի երկինք ձգվող աստիճանները։ Եթե մինչև անգամ լսած լինես, թե ես այս աշխարհում չկամ, միևնույն է կգամ, ինչ էլ լինի կգամ, ուր էլ լինեմ կգամ։ Եթե մինչև անգամ ես կուրացած լինեմ, եթե մինչև անգամ լույսդ մարած լինի, վերջին հույսդ քամին առած տարած լինի, առանց լույսի կգամ։ Ես այս անգամ կգամ մենության մեջ լացող երգիդ վրա։ Եթե մինչև անգամ քո հավատի հանդեպ դու մեղք արած լինես եւ համարած լինես, որ աշխարհում չկամ, եթե մինչև անգամ հողս մաղած լինես, եթե մինչև անգամ մտքով թաղած լինես, եթե մինչև անգամ ինձ վտարած լինես վերհուշերիդ վերջին խոնավ քարանձավից, միևնույն է կգամ, ինչ էլ լինի կգամ, եւ կճչաս հանկարծ տարօրինակ ցավից, կգանք, գլուխ գլխի ու խելք խելքի կտանք, լաց կլինենք մեռած մեղքիդ վրա։ Եթե մինչև անգամ 1000 սարի ետև, 1000 կապով կապված, խաչով խաչված լինեմ, տքնած, տանջված լինեմ, միևնույն է կգամ, ուր էլ լինեմ կգամ, եւ կբերեմ ես քեզ ուրախություն մի մեծ, անակնկալ դարձիս իրողությամբ, քո տան ու քո հոգու տարողությամբ, երազներիդ, կյանքիդ տևողությամբ, կգամ եւ կդառնամ գտած բախտի ժպիտ եւ հավատի ժպիտ, տառապանքից մաշված, արտասուքից խաշված դեմքիդ վրա։ Եթե մինչև անգամ մեջքս ծալված լինի, եթե մինչև անգամ ոտքս վառված լինի եւ ճակատիս 1000 հողմի հարված լինի, միևնույն է կգամ, ուր էլ լինեմ կգամ, գետնի տակից կգամ, մի հեռավոր անհայտ մոլորակից կգամ ու թափ կտամ հարդագողի փոշին շեմքիդ վրա։ Ինչպես ասացի, հնարավոր է տեսականորեն սիրո այդ բարձունքը գրավելը, բայց իրականում եւ գործնականում միշտ ինչ-որ բան այնպես չի գնում։ Ահա թե ինչու պոետն իրեն մեղավոր է, հաջորդ բանաստեղծության մեջ պոետն իրեն մեղավոր է զգում։ Քանզի չի կարողանում տանել այդ կնոջը, նա չի բարձրանում, չի գալիս, չունի այն թևերը, որով հարդագողի ճամփորդներն են օժտված։ Բայց անգամ այս պարագայում Սահյանն իր մեջ է մեղավորությունը փնտրում։ Ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ, չեմ հասել երբեք քո որոնածին, քո որոնածը աննյութեղեն էր, իսկ ես հողեղեն, հողոտ, հողածին։ Ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ։ Իմացիր, որ էլ երեսով չտաս։ Հանդիպման օրից ես ինձ նեղել եմ, որ դու աշխարհում նեղություն չզգաս։ Ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ։ Լռել եմ, տարել, ներել, համբերել, եւ թե պատահմամբ ճամփաս շեղել եմ, քայլերս դարձյալ քեզ մոտ են բերել։ Ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ։ Չեմ հասել երբեք քո որոնածին։ Քո որոնածը աննյութեղեն էր, իսկ ես հողեղեն, հողոտ, հողածին։ Մենք դեռ շատ կխոսենք Համո Սահյանի մասին, ինքներդ էլ նկատեցիք, որ կային շատ բանաստեղծություններ, որոնք ժամանակի սղության պատճառով չներկայացրեցին։ Կիսատ գործեր չենք թողնելու, շարունակելու ենք սահյանական պոեզիայի միջոցով ինքնամաքրվել, վերականգնվել եւ ի վերջո հաղթանակով ենք պսակելու մոխիրներից հառնելու համազգային գերկարևոր գործընթացը։ Մենք այն ժողովուրդը չենք, որ ընկնենք ու մնանք ընկած, որ քնենք եւ չարթնանանք, որ սքանք եւ սուքը դարձնենք մեզ համար մշտական ուղեկից եւ դրանով իսկ ակամայից դավաճանենք այն հերոսներին, ովքեր նահատակվեցին հանուն հայրենիքի, անմահացան, որպեսզի մենք ապրենք եւ իրենց սրբազան կռիվը կիսատ չթողնենք։ Այս իմաստով էլ Սահյանը մեր օգնականն է։ Այն քիչ բանաստեղծներից, ով մի ողջ ազգի փրկության եւ հարատևման ճանապարհ է ցույց տալիս։
Հույս ունեմ նաև փոքր-ինչ կորոշակիանա Համոսահյանի միջոցով մեր ազգային փիլիսոփայական համակարգը գոնե զգացական իմաստով եւ զգացական մակարդակում։ Մեր հաղորդումն ավարտենք արդեն ավանդական դարձած ձևով, մի վերջին բանաստեղծությամբ։ Մինչ նոր հանդիպում։ Ինձ ճանաչելը մի քիչ դժվար է։ Հասկացեք էլի, ես մի քիչ բարդ եմ։ Քարի պես բինդ եմ, հողի պես փխրուն, ինչպես չլինի դեռ մի քիչ մարդ եմ։ Ես իմ իշխանն եմ, իմ գլխի տերը, եւ ինձ թվում է մեծ ու անպարտ եմ, բայց ինչ որ չափով եւ ինչ որ մի տեղ դեռ թիապարտ եմ։ Մերթ ոտից գլուխ զարդեր եմ հագնում, մերթ այնպես անշուք, պարզ ու անզարդ եմ։ Մերթ քար ու քարապ, մերթ վայրի խոպան, մերթ կանաչ անտառ, մերթ ցանած արտ եմ։ Հավիտենության լծորդն եմ անդուլ, բայց եւ կարճատև մի ակնթարթ եմ։ Փոթորիկներ են եռում հատակիս, թեև երեսից այսպես հանդարտ եմ։ Կյանքս ավարտելու վրա եմ արդեն, բայց ինքս ավաղ դեռ անավարտ եմ։ Ինձ ճանաչելը մի քիչ դժվար է, հասկացեք էլի, ինչ արած, մարդ եմ։